generation. ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման եւ երկրի նախկին ղեկավար Բիլ Քլինթոնը 1963 թվականին սպանված նախագահ Ջոն Քենեդիի մահվան 50-րդ տարելիցի արդիվ միասին ծաղկեպսակ են տեղադրելու Արլինգտոնի գերեզմանատանը գտնվող Քենեդիի շիրիմին։ 46 տարեկանում կյանքից հեռացած Միացյալ Նահանգների 35-րդ նախագահը հանդիսացած Ջոն Քենեդիի սպանության 50-րդ տարելիցի միջոցառումները նախատեսվում ողջ շաբաթվա ընթացքում։ Իդեպ նախորդ շաբաթ Ջոն Քենեդիի դուստրը Քերոլայն Քենեդին Օբամայի կողմից նշանակվել է որպես Ճապոնիայում ԱՄՆ-ի դեսպան։ ԱՄՆ-ի բնակլիմայական անբարենպաստ պայմանների արդյունքում սկսված տորնադոների պատճառած ավերածությունների արդյունքում առնվազն 6 մարդ է զոհվել։ Ուժգին քամիներից եւ մրրիկներից առավել մեծ վնասները տեղի են ունեցել Իլինոյի նահանգում, որտեղ քաղաքային փոքր համայնքներում լոպեների ընթացքում հարյուրավոր տներ են ավերվել։ Չիկագոյի օդանավակայաններում հարյուրավոր թռիչքներ են չեղյալ համարվել, հետաձգվել են տարածքում տեղի ունեցող սպորտային միջոցառումներ։ Հարևան Վիսկոնսին, Միչիգան, Ինդիանա, Կենտակի եւ Օհայո նահանգների տասնյակ հազարավոր բնակիչներ զրկված են էլեկտրականությունից։ Միացյալ Նահանգների Տիեզերքի հետազոտությունների ազգային գործակալությունը NASA-ն մեկնարկում է Մարսում արվող հետազոտությունների երկրորդ փուլը։ Երկրից տիեզերական չափանիշներով համեմատաբար մոտ գտնվող մարսմոլորակի վրա իրականացվող հետազոտությունների նպատակն է հասկանալ, թե ինչն է պատճառը, որ միլիարդավոր տարիներ առաջ Մարսից վերացել է ջուրը մոլորակը վերածելով անապատի։ Մավեն անվանումով նոր ինքնագնացը նախատեսվում է ԱՄՆ-ի Ֆլորիդա նահանգից տիեզերք ուղարկել նոյեմբերի 18-ին, սակայն այն իր գործունեությունը կսկսի միայն 2014 թվականի սեպտեմբերից։